Ուրիշ անուշեղ եմ մգա ֆիլոն լավ է, բայց հայերեն անուն չունի ճշպախտաբար սարը բուրմալս են։ Ինչ ինչ է ադիգա իմաստը չեմ գիտի։ Գլորա։ Բուրմա գլորակ է։ Հա բուրմա։ Սրտիջվար եթե չիս կրիեք խումորը մնապանալու, ես ասի դա քիչնը կպանամ։ Այս ասի դրա մտի Համոր պանալի գսեն։ Համոր համար հարցիս, գրգնակ։ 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 Եսա չէ ինչ ասաց։ Չէ ասաց։ Գրգնակ։ Գրգնակ։ Եսա գնակ։ Դը դուք դը գսեք, մենք դը սերեք։ Գրգնակ գսեք։ Գրգնակ գսեք։ Մենք գրգնակ գսեք։ Գրգնակ։ Ավելի առաջաբանական դիտելա փարակ ծուրց։ Ես սկսել եմ փարակ։ Փարակ։